Բարի լույս սիրելիներս, բարի լույս իմ ժողովուրդ։ Ես պատրաստում եմ գնալ իմ վերջին սեզոնի վերջին պրեզենտացիային։ Ասեմ ձեզ, որ ոչ թե վերջանում է սեզոնը, այլ ուղղակի վերջին պրեզենտացիան է։ Այսօր ես հագնվել եմ այսպես եւ չնայած ցուրտ եղանակին, այնտեղ որտեղ գնում եմ մեր ռեգիոնի ամենացուրտ վայրերից մեկն է, մոտավորապես ժամուկես է մեր մոտից, ես ուղղակի մոտիկ ընկերուհիներս են, դրա համար եմ դուրս գալիս, իմ համար էլ է հաճելի տեսնել իրենց, մեր մոտ քամի եւ անձրև եւ կարկուտ են հաղորդում։ Դե ինչ սիրելիներս, Անահիտին ասեք Աստված քո հետ, այսօր շաբաթ է մեր մոտ եւ ես ինձ տրամադրել եմ, որ давайте жить дружно։ Դե լավ, գնացինք մեքենայի մեջից կկապնվեմ։ Նախքան խոսալս չմոռանամ իմ լավ հետևորդուհիներից, մեր թիմի անդամներից մեկը երկու անոնս ունեի անելու։ Անահիտը գրել էր Անահիտ ջան, իմ անունն էլ է Անահիտ, մեկ-մեկ իմ անունն էլ դու։ Բարև Անահիտ ջան։ Եվ բոլոր մեր թիմի Անահիտներ, կարևոր իմ անունը Անահիտը, Անձրևը արդեն ուզում ասկսի, բայց այն կողմերը ոնց որ ամպերը պարզ են։ Այսօր ինչպես տեսակ գանգրահեր Անահիտն է ձեր, քանի որ ես երեկոյան ճիշտ ասած գլուխս որ լվանում եմ, առավոտյան եմ անում, որպեսզի ինքը իրանով չորանա, բայց արյուտես, որ ես երեք գլուխս լվացրեցի, հատուկ սրբիչ ունեի, այդպես պատատել էի ու մոռացա երեխեք այդպես քնել էի, առավոտը զգացի, որ ռեզինա, կողքերը ռեզինա ականջս ցավացրել է։ Հանեցի, հետո առավոտյան որ ինձ մենակ տեսնեիք, Դեզդեմոնան կողքը կուկլկա էր։ Ես առավոտյան արթնացա, ասի հանկարծ դեմս մարդ չդուրս գա դե չկա։ Այդ սրբիչի այդ բանը որ կա դրել է, այդպես մազես վերև էր բարձրացել, ոչ է իջնել իջել էր, հետո չնայած 2 րոպեից հետո եւ ես որոշեցի այսօր ոչինչ բան չանել, սա իմ բնական մազերն են, ուղղակի այս դիմացը մի քիչ նստացրեցի եւ որոշեցի դուրս գամ։ Իմ այդ ես հիշում եք, դες ցույց է այդ գանգրացնող ապարատը, որպեսզի հեշտ ասեմ գործս, գանգրացնող ապարատս իր հոգին տվեց այսօր վերջնական։ Ինչ արած 18 թվականին էի գնել, 18 թվականին եւ 25 թիվը դուք պատկերացնում եք 7 տարի Անահիտի ձեռը դիմացավ ինքը, մալանդենց, բայց աշխատում է, ուղղակի վերևի հետևի այդ մասը, կարճ միացում է, մի հատ ցույց տամ, տեսնեմ ով կա, էլեկտրիկ, եթե կարող է սարքել, վայ ժողովուրդ ջան, ուրեմն սիրելիներս, ես այսօր բավականին հեռու եմ գնում, ես այդ վիլաժը նկարել էի, շատ գեղեցիկ վիլաժ էր, անցյալ տարի, եթե չեմ սխալվում, էլի այս ամիսներին այն աստիճանի շոկ էր, որ ապրիլի վերջն էր, որ պատկերացրեք, ես ուղղակի այն շոկից գնացի մի հատ բան խմեցի, որ ծառավել է էնելիս ձևի, ու այսօր, անցյալ տարվա վրա այսօր ես դուրս եմ գալիս, հաղորդեցին հեռուստացույցով, մեր սարերում ձյունա, ինչ արած, ժողովուրդիկ ջան, դե ինչ ժողովուրդ ջան, ասեք Անահիտը, նի փուխը, նի պիրա, к чёрту։ Հիմա մի հատ երաժշտություն դնեմ եւ լսեմ երաժշտությունով ավելի հեշտ է մեքենա վարելը։ Մոտենում եմ այդ փոքրիկ վիլաժին երեխեք եւ այս սրանք որ նայում եմ, ուղղակի սարսափում եմ։ Քանի որ այս կողմերը բավականին ցուրտ եւ քամոտ է, մեր ուրեմն ռեգիոնի ես գնում եմ դեպի ամենացուրտ տեղը, դուք չեք տեսնում ծառերը անգամ այստեղ կանանչ չեն, իսկ մեր մոտ կանանչ, որովհետեւ այս կողմը հələ նայեք տեսեք ծառերը ամբողջությամբ մերկ են, դեռ չեն կանաչել։ Համեմատած մեր մոտին, այս կողմերը մոտավորապես, եթե չխաբեմ, երևի 8 աստիճան տարբերություն է, բայց նույն ռեգիոնում ենք մենք, այսինքն մենք գնում ենք դեպի սարերը, ձյան կողմը։ Մեր ռեգիոնը փոքրիկ ռեգիոն է համարվում, այսինքն ասեմ ձեզ, երեխեք, մեր գյուղը, որ ապրում ենք, ուրեմն մենակ հողատարածքը մեր մայրաքաղաքից մեծ է,
450 բնակիչ կան, մեր մայրաքաղաքից մեծա, բանը, սյուխվաս, այսինքն տարածքը հողի, որովհետև ամեն մի 2 հեկտարին մի տուն է, էլի, մի 3-4 կիլոմետր հետո մյուս տունն է, այն մյուս տունն է, բնությունն եմ ցույց տալիս սիրելիներս։ Այս կողմերը հիմնականում զբաղվում են ոչխարապահությամբ եւ գնում ենք դեպի Ռոկֆոր պանիրը։ Այդ Ռոկֆոր պանիրի համար կաթ են իրենք բարանում էլի տալիս եւ ոչ թե մսա գործությունն է այստեղ ոչխարի, այլ կաթը եւ ներմուծում են ամբողջ Ֆրանսիա գյուղատնտեսները, դրա համար այս կողմի գյուղատնտեսները մի քիչ ավելի փողավոր են, էլի, ասեմ իմացեք։ Սա ուլալա, երեխեք մտնեց, այն էլ ինչ ձևի, եթե ձուն չգա, լավ է։ Ուй, ոնց որ աշխարհի վերջը լինի։ Այսօր առանց նավիգատորի եմ գալիս, սիրելիներս, ուրա։ Բայց ես բոլորն ասում են ժամուկես, ես ժամը 1-ին 10 պակաս դուրս եմ եկել, հիմա ժամը 2-ին 10 է պակաս, մի ժամ ու հասա տեղ ես չեմ հասկանում, ոնց են այդ մարդիկ հաշվում, որ մի ժամ ու 20 րոպե է, շատ շուտ եկա, ես սրանց թվում 1:15 եմ դուրս գալու, մի ժամ 10 րոպե եմ հասնում եմ, մի ժամ 10 րոպե էլ չէ, մի ժամ 5 րոպե, դանդաղ գնանք, ոչինչ Եղանակը ուրեմն ճանապարհի կեսին մի արև, ընենց ուրախացա, ասի, օխ ինչ լավ է արևա, եկանք ստեղ ու մի անգամից մտնեց, բայց ակրոստերս չեմ հանի, որտեղ մեքենա վարելու ժամանակ հավես չունեմ, ո երեխեք հեռախոսս անընդմեջ զնգ ժողովուրդ միացնեղ նայեք խայտարակություն է, խայտարակություն, ինչ ասեմ, սելավ Ահա, пожалуйста, ձեր Անահիտը կասկադյոտ, հայտարարությունն է, դաժե չորքերը չեմ տեսնում, ուր եմ գնում ես, Սերժը զանգեց, մաման է զանգել խեղճել, Անահիտ, զգուշ կլինես, ահա որ ուրագան ասեմ, չեմ ամջա խապել եմ ասում, ստեղ անձրև չկա, դու արխային եղի, անոնք եղի, լա Աստված առաջ հանգիստ գնամ ուրագան է, ուրագան Որոշեցի, որ իջնեմ մի հատ խմորեղեն գնեմ ստեղից, ասեցի քանի որ վաղը զապիկ տա, մի հատ սիմվոլիկ մի բան, ժամանակ չունեմ երևի վաղը պատրաստեմ, բայց երևի մի բան պատրաստեմ, բայց այս սելակին հնարավոր չի սկաց։ Օրալա։ Դե լավ ժողովուրդ ջան կենտրոնանամ, որովհետև ահավոր անձրևի ես մառախուղն էլ մի կողմից է։ Ժողովուրդ ջան, սենց անձրև երևի վերջին անգամ, չգիտեմ, անցյալ տարի էր եղել, ուրեմն ասեմ ձեզ, որ ամբողջ շաբաթը մեր մոտ սենց վերից վար, սենց եղանակ են հաղորդել, Պրոստը արդեն հոգնեցինք, մեր մոտերը ենքան տակ է մեր կողմը Ֆրանսիայի, որ զարմանալին ենա, որ չի դադարում, որտեղ ես գնացի, տեղ լիճ կար, այդ լիճը բարձրացել էր, ենքան էր բարձրացել, ու այս կողմերս լավ ծուտել են, մենակ անձրևը չի, հետա կուրերս են զանգում, բոլոր անանք ստացած, այ մարդ ասում, լավ անհոգ եղեք, վաշանայիդշկա պրոֆեսիոնալկը, հանգիստ գնում եմ, հանգիստ։ Ցանկանում եմ մի թեմայով խոսալ ձեր հետ, ինքս իմ հետ էի խոսում, ասեցին միանամ իմ աղջիկների հետ, կանանց և տղամարդկանց, նրանք ովքեր
Ուրեմն շատ վաղուց մաման YouTube-ով մի հատ YouTube-ով չկներեք, հեռուստացույցով ինչ-որ վլոգերը, թե YouTube-ով չգիտեմ, մի ընտանիք էր նայում Ալյասկան, ու ինձ պատմում էր, Անահիտ, գիտես, ուրեմն զեսան գործ են անվան, մի այլ նստեցի իր հետ նայեցի և իրոք, պատկեցեք են աստիճանի էր կապնվել այդ ընտանիքի հետ, որ սպասում էր, երբ պիտի ժամը կա, որ ինքը դներ նայեր։ Ու ես այսօր մի բան հասկացա, որ շատերիդ, որ ասում եք Անահիտ ջան, կապնվում ենք, մենք ոնց որ քո ընտանիքի անդամը լինենք, կապնվում ենք քո հետ եւ այլն։ Ես լրիվ հասկանում եմ ձեզ, բայց կան մարդիկ տգետներ, ովքեր չեն իմանում, թե բլոգի իմաստը, հիմա եթե բացատրեմ, նրանք ովքեր մտավոր հետամնացներ են, ուրեմն կան բլոգներ, որոնք տարբեր կոնտենտներ են, մարդ կա մտնում է խոհանոց ամանգալի, մարդ կա ոչ մի, նայում է ինչ-որ մի մեքենայի ասենք մասեր տղամարդիկ եւ այլն։ Հիմա ես բացատրեմ իմաստը բլոգերների եւ բլոգինգի։ Գիտեք ինչն է ամենակարևորը, ես շվարախողած վերջնում։ Ուրեմն մարդիկ մենակ 4 պատի մեջ նստած են։ Կանայք կան շատ կանայք ես ճանաչում եմ, իրենց ամուսներին կորցրել են, երեխաներն արտասահմանում են։ Ամերիկայում կան շատ հայեր, որոնք որ չեն աշխատում, արդեն գալիս է մի տարիք, որ նստակյաց, ինչ որ, գիտեք, չկա էլ արդեն են գերուզերը, ոնց որ մեր մոտ առաջ Երևանում դրսում բոլորը խաղում էին, մեկը մեկին ճանաչում էր, մեկը մեկով ապրում էր, բարև, Ֆլոր ջան, ոնց ես, դու ոնց ես, Հասմիկ ջան, լավ ես իմը։ Այսօր բլոգերների և բլոգինգների բանով, ինչ են ասում, բլոգերությունների միջոցով, մարդիկ իրանց մարդ են զգում։ Մեկը ճանապարհորդում է Ֆրանսիա, մյուսը մտնում է Ամերիկա, գնում է Սրատուն հյուր, մյուսը գնում է Հունաստան, մյուսը գնում է Գերմանիա, մտնում են այս մարդուտուն, ուստում են ինքը ճաշապատրաստում, զրույց է անում, ցույց է տալի խոհանոցը, ցույց է տալի զալը, իր այգին, մյուսը ուղղակի խմորեղեն է պատրաստում, մյուսը ուղղակի կոմիկ բաներ է անում, այսինքն այդ մարդիկ ունենում են բացի իրենց շրջապատից, իրենց նեղ շրջապատից, ունենում են լիքը ընկերներ և դրա մեջ ինչ կա վատ բան, որ ոմանք չեն հասկանում։ Այդ բանը, որ դուք ասում եք, չենք հասկանում, դա գիտեք ինչ է, դա նշանակում է, որ դուք դպրոցում շատ վատ եք սովորում։ Դուք ինչու եք նստում կինո նայում, կամ սերիալներին էլ ենք, չէ՞ մենք բավականին կապնվում սերիալներին, որովհետև դառնում ենք մի ընտանիք, այդ մարդկանց ամեն ինչը գիտենք, ամեն ձևով, դրա համար սիրելիներս, երբեմն մարդը խոսալուց առաջ մտածեք, հետո խոսացեք։ Ես հակարծակի ինքս ես նստած ինչ-որ մեկին հիշեցի, մտքով ասեցի, վայ գնամ նայեմ, դա իմ սերիալը, ես զգացի, որ բլոգներ նայելը դա սերիալի նման մի բան է։ Մարդիկ սիրում են, այդքան միլիարդավոր մարդիկ կան նայում են խոսքի միլիարդներից Netflix-ին նայում են 1 միլիոն այդ կինոն, որովհետև այդ սերիալին դուրս չի գալ, իմ տղան սիրում է սա, ես սիրում եմ ուրիշ բան։ Դրա համար նրանք ովքեր չեն հասկանում, բացատրեմ, ասեմ ձեզ, որ բլոգերներին նայելը դա ձեր հորիզոնը մեծացնում է։ Գնում ես, ճանապարհորդում ես, նայում ես այս հրաշալի Անդրեևը մառախուղը, Անահիտին եք լսում, գնում եք հետո Պողոսի տուն, հետո գնում եք Պետրոսի տուն, հետո գնում եք Սիմոնի տուն, Սամսոնի տուն, եւ այլն։ Դրա համար սիրելիներս, մի խաբեք ձեզ շատերը, որ ես չեմ նայում, ժամանակ չունեմ նայելու։ Ոնց որ են Ռուբինային գրել էր մեկը բանը, դու գնա քո գործին ամարտ, տիկու ամարտ, թող մնացածները գնան իրանց երեխեքով զբաղվեն, մենք գնանք մեր գործին։ Բա որ դու չես նայում, ինչ ես մտել մանրակրկիտ կայ տեսել, որ Ռուբինան ամուսին չունի, ամուսնալուց ասում դա քեզ հետաքրքրել է, չէ՞ որ դու նայել ես։ Մի խաբեք ինքներդ, ինքնախաբեությամբ մի զբաղվեք, բոլոր յուրաքանչյուր մարդ ունի լյուբապիտնություն։ Մեկը լյուբապիտնյա տեսնի մոլորակը ոնց է, աստղերը, մյուսը խոհանոց, մյուսը գիտություն, մյուսը երաժշտություն, մյուսը այս կողմն կողմ։ Ես շատ լավ հետևորդուներ եմ, շատ,
Ինչ ասեմ։ Եվ բոլորն էլ ժամանակ են գտնում նայում, որտեղ կապնվում են քո ընտանիքի հետ, կապնվում են քո փոքրիկ կամ մեծ ընտանիքի հետ։ Շատ-շատերը կան, ցույց է տալիս իրանց կերուխում ուրախությունը, այդ մարդկանց սպասում են բոլորը, սպասում են, որ տեսնեն, որ մի քիչ ցվրվեն իրանց այդ առօրյայից։ Ձեր կարծիքով մենք բլոգերներից մենք չունենք, չենք նայում բլոգներ, նայում ենք, իհարկե նայում ենք։ Կա բլոգեր, որը քեզ հանգստացնում է քո ներվերը։ Ես դեռ աղջկա եմ գտել, ռուս աղջիկ է, երկու երեխա ունի, լավն է շատ։ Իրա խոսալ, իրա շարժումներ, իրա զույգերը, ջահել են երիտասարդ են։ Ես քնելուց առաջ դնում եմ դրան ու ես նայում եմ ու մեկ ես զգում եմ արդեն քունս տանում, այսինքն ոչ մի եսին ինչ չի ցույց տալիս։ Բայց գիտեք ինչ, իրա առօրյան, իրա երեխային, հետո դեկել է տրոպեն մատ լավ խմորեղեն ասարկում, իմ նման ասել կոնտենտ է իրա կյանքի էլի։ Դրա համար գիտեք ինչ, երբեք մեծամտություն չանեք, թե դուք չեք սիրում վլոգներ նայել, լավ էլ այդ ասողները լավ է սիրում են, լավ էլ գզրտում են YouTube-ը։ Ուզում եի ուղղակի դուրս գալ եթեր, անհասկացողներին բացատրել, որ հասկանալը բոլորի համար է, կարող եք մի քիչ ուժ գործադրեք և դուք էլ կհասկանաք։ Իսկ եթե չեք հասկանում, սիրելիներս, գազար կերեք, հիշողության համար շատ լավ է։ Այդպիսի բան էր սիրելիներս, ես ես Անդրևով գնացի, Անդրևով եկա, գլուխս ահա որ ցավում է, որովհետև լարվածություն կա վարելու ժամանակ։ Այդպիսի բան էր։ Այսօր մեր ընկերները մեզ ասին չեք գա, գնանք միտեղ, ասեցի այսօր ոչ։ Ես ահա որ հոգնած եմ, իսկ որ ես հոգնած եմ լինում, երեկոն մի քիչ չեմ սիրում եմ, որ ավելի թարմ լինես, որպեսզի թարմ դուրս գաս, հետո եղանակներ ձգող չի։ Դե ինչ սիրելիներս, այս էլ ձեր Անահիտը ձեր հետ մի փոքրիկ զրույց արեց այդ բլոգների կապակցությամբ։ Այ, Անդրևը անընդմեջ գալիս է ու գալիս։ Ժողովուրդ ջան, հիմա ես պատրաստում եմ բոլոր աղցանային մոմենտները, իսկ մաման կպատրաստի ձուկը։ Այս սալատը մաշն է, կոչվում է մաշ։ Ինքը շատ գեղեցիկ մատուցվում է բանի հետ, կրիվետկաների հետ, խեցգետին լավ եկեք ասենք։ Եվ ես հիմա այն կզարդարեմ տարբեր գույնի լոլիկներով։ Ես պետք է պատրաստեմ նաև սպերժա, այսինքն ծնեբեկ, որովհետև ծնեբեկը շատ գեղեցիկ մատուցում ձվի հետ։ Կան վայրի ծնեբեկներ, կան նաև որ մենք գնում ենք, Սերժին խնդրեցի, ինքը գնը բերեց 15-16 րոպե։ Սա այսպես, հուսով եմ, որ ձեր մոտ ամեն ինչ նորմալ անցավ, ձեր զատիկը, սուրբ զատիկը շնորհավոր, բոլորիդ սուրբ զատիկը ևս մեկ անգամ շնորհավոր, մի քիչ ուշացումով, բայց ոչինչ, քանի որ բլոգը ուշ է դուրս գալու։ Հիմա ես ինչ եմ անում, ես կրիվետկաները դնում եմ այսպես, երկու,
ամեն մեկի արանքը, հետո ավոկադո կանեմ մեջը, ես հակել եմ սվիտեր, բայց այսօր արև է, այսօր մենց հրաշալի արևային եղանակը, երեկվա սառնամանիքն ու մարոզը և այսօրվա եղանակը, ահա և սա իմ սկեսուրս էր միշտ զատիկին պարտադիր մենք ուտում էինք այսպիսի աղցան, սովորական, համեստ, ոչ մի ճոխություններով, կարևորը մարդը իր հոգին և իր սիրտը դնի մեջը, թե չէ դա կապ չունի, որ թանկանոց ասետրինաներ, խավիարներ և այլն և այլն և այլն։ Հիմա նայեք, տեսեք ինչ անում ձեր Անահիտը, մտածեց երևի ավոկադոն, երևի թե ավոկադոն հենց այսպես մաս-մաս գեղեցիկ կդնեմ վրան, դեկորատիվն է, ահա և ժողովուրդ են ես հիմա որոշեցի, կանի որ սպերժան եփում է դեռ, մի քիչ է մնացել, բեկոնները, ծխացած բեկոնները տապակում եմ և այն պետք է փաթաթեմ ասպերջին, ես նաև սալորիչները ուղղակիորեն այսպես դնել, որպեսզի տապակվի հետը, համել այդ ծխացած հոտը գա։ Տեսնում եք, ժողովուրդ ջան, այո, իհարկե տեսնում եք։ Քանի որ իրանք փոքրիկ է, ես երևի թե 2 հատ կդնեմ վրան։ 12-ը շատ է կվառվի։ Ահա սիրելիներս, սուր եմ տալիս։ Ուրեմն, քանի որ բոլորի սեղանները իմ աուդիտորիան բնականաբար հայ են, հայկական զատիկի բաներ են, այդ սեղանը, իմը ֆրանկո հայկական է, ֆրանկին ու հայկականին ու։ Ինչ այս, սերանայթով այդպես է սիրելիներս։ Հիմա ես սա թող լավ տապակվի, եկեք սալուրը հանեմ, քանի որ հատուտություն չունենք այն բարվի։ Ուղղակի սալուրը մի քիչ տաքացած վիճակում է, և իրա բանի է դա ինչը տապականի մեջ։ Որոշեցի տապակում, բայց ես խմոդենի քիչ բարձրանում շատ ավելի լավ։ Սա այսպես, թող լավ կարմրի խմորը։ Հիմա գնամ անմիջապես կրեմ պատրաստեմ, կրեմը պետք է մաստապոն, սիրտի, սերուցք և խտացած կար։ Ինչ-մի բան չկա, ոչ շաքարավազ, ոչ մի բան։ Եվ հենց դա հետո կհավաքեմ։ Հիմա տեսեք, թե ձեր Անահիտը ինչ է անում, սիրելիներս։ 3, մենք քանի հոգի ենք, 4, 5 հոգի ենք, 4 անեմ ասպերջը, 4, վերցնում ենք բեկոնը և բեկոնը այսպես փաթաթում, ձեռքերը վառվելով, այսպես, վրան դնում ենք 2 չիր, տեսակ, պրավիզիացիա Անահիտը չկայի։ Դրա համար եմ ասում, սիրելիներս, դիտեք, դրեք լայքեր, եթե ցանկանում եք խոհանոց, ասեք, Անահիտը խոհանոց էլ կանի։ Դուք գիտեմ, որ իմ հետևորդուհիները սիրում են իմ ամբողջ կոնտենտները, բայց կան մարդիկ, որ նայում են, ինչ ասեմ են, արդեն ծեծված բաղադրատոմսեր, որ բոլորս է գիտենք։ Եթե կցանկանաք, սիրելիներս, ակտիվ եղեք Անահիտի ալիքին և կտեսնեք հետաքրքիր բաղադրատոմսներ։ Միգուցե թե ձեզ դուր կգա, միգուցե թե։ Հիմա ես գիտեք ինչ եմ անում, քանի որ բեկոնը շատ է, բեկոնը սա մի քիչ չորացել է, ոչինչ, այսինքն կփաթաթենք, չփաթաթվեց, գիտեք ինչ, եկեք
Սրանով եւս այսպես կրուկը տանք եւ դու հանգիստ կեցի, սիրելիս։ Գեցի։ Սա այսպես։ Եկեք սա էլ այսպես երկու հատ տնենք։ Պրոբլեմը դուք կարող եք, եթե ուզում եք գեղեցիկ մատուցվի, կարող եք տակը կպիչ տալ, բայց քանի որ սա իմ ընտանիքի համար են եւ ոչ թե հյուրերի, ես այսպես եմ պատրաստում։ Երկու սա։ Հիմա ինչ է անում ձեր անայտը, նայեք տեսեք ասպերժան բեկոնով եւ սալուրի ջրով։ Հիմա անցնեմ սեղանը եւ տեսնեմ ինչ է կատարվում իմ սլայոնի շերտավոր խմորների հետ։ Հանեմ սա, դնեմ մյուսը։ 10 ֆրոնտի վրա սիրելիներս։ Այո, սեբո։ Գնացեք։ Բարև ձեզ սիրելիներս, բարև բոլորիդ, Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ես շնորհավորում եմ ձեր սուրբ զատիկը, ցանկանում եմ ամենալավը, առողջություն, հաջողություն, թող ձեր ընտանիքներում միայն խաղաղություն տիրի, եւ ես շնորհավորում եմ ամբողջ քրիստոնյաներին, հանձինս մեր հայ ազգին։ Ես ցանկանում եմ, որ այս գեղեցիկ օրը լինի ձեր ընտանիքներում ուրախ օր եւ բոլորդ հավաքվեք եւ նշեք այս հրաշալի տոնը։ Այո, մենք քրիստոնյա ենք եւ մենք հպարտ ենք դրա համար։ Ինչ ասեմ սիրելիներս, ես պատրաստել եմ մեր փոքրիկ ընտանիքով սեղան պետք է նստենք։ Ես ինչպես տեսաք պատրաստեցի ասպերժը, սպերժաները, այսինքն ցնեբեկը, աղցան մի քիչ ֆրանկո հայկական ավելի շատ սեղան է, այս կրիվետկաները, մաշ սալատով, ավոկադոյով եւ ձուն թարխունը, ձուկը արդեն պատրաստել է մայրիկը, մնում է մեր տրադիցիոննի փլավը եւ նստենք սեղան։ Դե ինչ սիրելիներս բոլորիդ բարեախորժակ եմ ցանկանում եմ ձեզ լավ գեղեցիկ օր եւ բոլորիդ ընտանիքներում միայն ամենաառաջինը տիրի խաղաղություն եւ առողջություն սիրելիներս։ Համբուրում եմ ձեզ։ Դե ինչ սիրելիներս, ձեր Անահիտը համարը ավարտեց իր ամբողջ աշխատանքը եւ որոշեց դուրս գալ մի քիչ զբոսնի։ Ուզում եմ այսքանով ավարտել այսօրվա իմ վլոգը, չմոռանաք լայքերը, եթե ձեզ դուր է գալիս, լինեք ավելի ակտիվ, համբուրում եմ ձեզ սիրելիներս, ձեզ շատ եմ սիրում եմ ձեր գեղեցիկ խոսքերը, սիրում եմ ձեր գեղեցիկ միտքը եւ հպարտ եմ ես, հպարտանում եմ ձեզանով, համբուրում եմ, սիրում եմ ձեզ եւ ինչպես միշտ ասում պակա, պակա։